ճանապարհին ենք։ Սա դեպի Գորիս տանող ճանապարհն է։ Անցել ենք Անգեղակոթը, Ծխուկը, հետևում Ուխտասարը, հիմա չի երևում Իշխանասարն է, եւ տեսեք ամբողջը փորել են։ Ինչի են փորել։ Եվ տեղացիների հետ խոսում ենք, ասում են, որ թշնամին ավելի շատ է առաջ եկել։ Այսինքն դուք պատկերացնու՞մ եք, սա մեր մայրուղին է, նայեք ինչքան մոտիկ է։ Ճանապարհին էլի եմ նկարել, մի հատ խայտառակ իրավիճակա, եւ տեղացիների գաղափարները Անգեղակոթում խոսում ենք, ասում են շատ լավ է։ Ամբողջ Երևանը երևանցիներին բան են ասում, մտածում են, թե ոնց ինչ անի, իսկ փաստացի տեղացիները, որտեղ ապրում են այս տարածաշրջանում, Նիկոլի թրքաբարո կատարածուներն են։ Էլ ուրիշ ոչինչ չեմ կարող ասել։ Այսինքն այսպես փորում են, այլ մենք չենք կարող անցնել։ Եվ 2020 թվականից հետո 21 թվին ես եկա այստեղ, նկարեցի ու ցույց տվեցի Սև լճերի ճանապարհը ոնց էին եկել։ Սկզբում մեզ սուտ էին հանում, հետո ցույց տվեցի, որ մենք չենք կարող այլևս Ուխտասար գնալ, որտեղ ժայռապատկերներ կա։ Հիմա եկել են հենց ճանապարից ձախ մի քանի մետր, տեսեք, արդեն պաշտպանիչ, այսպես կոչված շերտեր են փորում, ոչ մի սար հանգիս չեն թողը, սաղ երկայնքով այսպես փորում են, սաղ երկայնքով, այսպես, անունը դնում են, ճանապար են սարքում, Ալիևին ճանապար են տալի դեպի Նախիջևան, Ծխուկ լեռնաշխտան և Իշխանասար Ուխտասար հատվածում ենք։